Ու երբ պետության ներսում մարդիկ զբաղված են իրենց առօրյայով, ում հարցնես, ասում է՝ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, կամ էլ ոչ մեկի չենք հավատում։ Ու ասենք մանավանդ հիմա այս օրերին, ասենց բոլորը զբաղված են զուտ մոտեցող նոր տարուն պատրաստվելով։ Այդ ժամանակ իրականությունը աշխատում է հենց իր սցենարով, Նիկոլի, այսինքն խելոք ու սուսուփուս փոխում է սահմանադրությունը ու վերջակետ է դնում հայի իրական խաղաղության ու վաղվա օրվա վրա, որտեղ որպես ազգային ինքնություն, որպես ազգ դու էլ չկաս, քանի որ ոչ անցյալ ունես, ոչ էլ դրա հիման վրա պահանջներ, եթե սահմանադրությունը փոխվող։ Այսինքն նպատակ էլ չունես, այսինքն ապրում ես աննպատակ յոնջի նման, դառնում ես խոտ, դառնում ես զուտ բնակչություն կամ անիմաստ գոյություն պաշտպանող ամբոխ, բայց հաստատ ոչ ազգ։ Իսկ երբ դու այլևս ազգ չես, որը չունի միաբանվելու ոչ մի կետ, ոչ մի ընդհանուր պահանջ կամ միաձուլված համահայկական թասիբ, այդ ժամանակ դու այն տիպի մենակ ես մնալու, որ անգամ փողոցում ընկնես խռխռաս, մոտիկ եկող չես ունենալու։ Իսկ այդ ժամանակ արդեն քեզ նենց կբանացնեն ու կօգտագործեն, որ մենակ այդ ժամանակ կհասկանաս այս ասածներիս կշիռն ու նշանակությունը, բայց արդեն շատ ուշ կլինի։